գործընկերներից հետ կապված ձեր դիրքորոշումն եմ ուզում ճշտել, մեր գործընկերներից Ժողովուրդ օրաթերթին զրկել են հավատարմագրումից ազգային ժողովի Հայկ Կոնջորյանին հարց տալու հետ կապված, որպես նախկին լրագրող եւ խմբագիր, ինչ դիրքորոշում ունեք նման դեպքերի հետ կապված։ Հաջորդը դուք 2019-ի օգոստոսին Ստեփանակերտի հրապարակում ձեր հայտնի ելույթի ժամանակ հայտարարեցիք, անուններ եք այնտեղ հնչեցնում, ասում եք, որ եթե հայկական կապիտալը հայրենիք չունի, ապա ինչու են Ռուբեն Վարդանյանը, Վարդան Սրմաքեշը, Սամվել Կարապետյանը միլիոնավոր դոլարների ներդրումներ անում Հայաստանում եւ Արցախում, դուք այնտեղ մեծ ոգևորությամբ հորդորում էիք, ասում եք անուն առ անուն այս մարդկանց պետք է հիշենք եւ հորդորում էիք ծափ տալ, եթե մոռացել եք այդ դրվագը, ես կարող եմ sense կարճ մի պահ ուղղակի միացնել, տեսեք ինչ երկար միացրեք լսենք։ Հա։ Մի րոպե։ Չէ, ոգևորության պահ է։ Չի միանում, չգիտեմ։ Ձայնը խաս։ Ձայնը կորե։ Շատ արագացրեք ու ավելի կան։ Եվ կարճ դեպի գործընկերներս էլ հասցնեն հարցան, այսպես բուրըն ծափերով ասում եք ողջուն եք։ Ավարտեցիք չեք ուզում ասել։ Դե կրկնությունն է։ Ովքեր ներդրումներ են արել այսքան միլիոնավոր դոլարների Հայաստանում եւ Արցախում, ծափ տվեցին մարդիկ, ուրախացան, գնացին տներով, հետո ինչ որ կարճ ժամանակ անց դուք գրառում եք անում, ասում եք հեսա քեզ կմիջամտեմ մեր ձևով ստահակ, Սամվել Կարապետյանի բարերար վերցնում եք ճակերտների մեջ, այլևս այդ մարդը չի համարվում բարեգործ ու բարերար, Սամվել Կարապետյանը հայտնվում է բանտում, Ռուբեն Վարդանյանը Բաքվի բանտում։ Սրանից հետո մենք տեսանք, որ Սուրբ Աննա եկեղեցու բակում երեք այսպիսի նույն ոգևորությամբ դուք ասում եք, որ ծափ տան այն նույն 10 եպիսկոպոսներին, որոնք դավաճանել են վեհափար Հայրապետին, թիկունքով են շրջվել նրանց եւ արդեն ձեր կեցավայրում են հայտնվել ինչ-ինչ հանգամանքների բերումով, երբ եք ձեր ձևով միջամտելու եւ արդեն այդ 10 եպիսկոպոսներին երբ ենք տեսնելու բանտերում։ Դուք ներողություն եք խնդրում Հիսուս Քրիստոսին նրան մենակ թողնելու համար, երբ եք ներողություն խնդրելու, ավելի ճիշտ ոչ թե ներողություն խնդրելու, այլ այս դեպքում պատասխանատվության ենթարկվելու նրա համար, որ բազմահազար ձեր քաղաքացիներին դուք իրենց վշտի հետ մենակ եք թողել։ Նրանք այդ վիշտը ապրել են ձեր որոշումների հետևանքով։ Կառավարության առաջ քիչ առաջ պարոն Փաշինյան իր զոհված որդու լուսանկարը ձեռքին մի կին Արցունքը աչքերին փափագում էր ձեր հետ հանդիպման համար, խաբեության զոհ էր դարձել, որդու գերեզմանակարի հետ կապված եւ այսպես տարբեր ատյաններով 3 տարի շրջում է արդարադատություն չի տեսնում ձեր երկրում։ Ձեր հազարավոր քաղաքացիներ չեն տեսնում ձեր ներկայությունը իրենց կյանքում լավ առումով, դրական առումով, ոչ թե բացասական։ Երբեք պատասխանատվության ենթարկելու այդ քաղաքացիներին մենակ թողնելու համար։ Շնորհակալություն։ Ուրեմն նախ ասեմ ես, որ ես զոհվածների, անհետ կորածների, հարազատների հետ հանդիպում եմ այնպիսի պարբերականությամբ, որի մասին դուք պատկերացում չունեք, որովհետև մենք չենք լուսաբանում այդ հանդիպումները, որովհետև մենք չենք անում այդ հանդիպումները PR անելու համար։ Երկրորդը, ես ձեզ ասացի, որ այն օրվա երթին, օրինակ, այդ թվում եկեղեցիներում, պատարակների ժամանակ բազմաթիվ զոհված զինծառայողների հարազատներ են մասնակցում եւ նրանք հաճախ գալիս են իմ կոչով։ Դուք չեք նկատում այդ մարդկանց։ Ես այդ թվում ամեն օր քաղաքացիներից տասնյակ նամակներ եմ ստանում, տասնյակ նամակներ։ Եթե եւ պատասխանում այդ նամակներին, եթե հարկ լինի դա ապացուցել, դա նաեւ կարող եմ ապացուցել, եւ ես բոլոր այդ մարդկանց կարիքները գիտեմ եւ գիտեք, ասում եք դեպքեր կան, որ վարչապետը ուզենա արդարադատություն չի կարող իրականացնել եւ դա է ինստիտուցիոնալ պետությունը, երբ որ ինստիտուտները իրենց տեղում աշխատում են։ Չնայած մյուս կողմից ես տասնյակ նամակներ եմ վերահսկագրում արդարադատության նախարարին, գլխավոր դատախազին, քննչական կոմիտեն, նրանց խնդրելով ուշադրություն դարձնել քաղաքացիների նամակներին եւ որևէ
պատասխան կամ իրենց տալ կամ ինձ ուղարկել որևէ ինֆորմացիա։ Իմիջիալոց այսօր Facebook-ի էջում մի հատ բան էի գրել քաղաքացիներ նամակ գրել ինձ, որ տենց խաբեության զոհ է դարձել, եւ ես ուղղակի ամենալավ արարքը համարեցի այն արձագանքը, որ Facebook-ից էջում դնեմ, մարդիկ կարդան, որ թե ինչ սխեմաներ են գործում եւ մի քիչ զգուշ լինեն եւ տենց հեշտությամբ չտրվեն վստահության, որ փողեր փոխանցեն, երկու անգամ 1000 դրամ ստանան, հետո դրա դիմաց միլիոններ փոխանցեն ու խնդրի առաջ կանգնեն։ Ինչ վերաբերում է մնացած խնդիրներին, ես նկատի ունեմ ամեն օր, բառացիորեն ամեն օր, ես տասնյակ քաղաքացիների նամակների եմ պատասխանում։ Ես առավոտյան ժամը 5-ին արթնանում եմ ամեն օր եւ իմ առաջին գործը ամեն օր տեսնել, թե քաղաքացիները ինչ նամակներ են գրել ինձ եւ ես հաղորդակցության մեջ եմ, այդ թվում զոհվածների ընտանիքների հետ, այդ թվում քաղաքացիների հետ, խաբեության զոհ դարձածների հետ։ Ես չեմ կարող ասել, որ նրանց բոլոր բարձրացրած հարցերին լուծում տալիս են, որովհետեւ հարցեր կան, որոնց լուծման հեղինակը առաջնային ես չեմ, բայց որ ես ինձնից կախված անում եմ, որպեսզի մարդկանց հարցերի լուծում ստանան։ Բնական ընտանեկան խնդիրներ, որ վարչապետը ինչ գործ ունի ընտանիքի ներսում տեղի ունեցող իրադարձության։ Մի տուն ունեն, երկու աղբեր չեն կարող կիսեն։ Դա վարչապետը պետք է գնա մեկ էլ սկսի տներ կիսելով զբաղվել։ Ես կարծում եմ, որ ոչ։ Ինչ վերաբերում է ելույթին, գիտեք, այդ ելույթը հայտնի է հրապարակային, ես դրան բազմիցս անդրադարձել եմ, բայց իմիջիալոց, ասեմ ձեզ, շատ լավ առիթ տվեցիք։ Այդ ամեն ինչը ես այդ թվում ինչի համար էի ասում։ Այդ թվում նրա համար, որ հավատում էի, որ ահա Հայաստանում տեղի են ունեցել քաղաքական վերափոխումներ, ժողովրդավարություն եւ կարելի է ազգային նպատակների շուրջ համախմբել Սփյուռքի ներուժը։ Հետո Սփյուռքի ներկայացուցիչները իրանք ինձ ուշադրություն հրավիրեցին մի փաստի վրա։ Ասցին այդքան, որ ասում ենք Սփյուռք։ Եկեք նայենք, ես բառացիորեն հենց Սփյուռքի ներկայացուցիչն է ինձ, ես հետո դրա մասին խոսել եմ հրապարակայինորեն, բայց իրանք են ուշադրությունը հրավիրել։ Եկեք նայենք 92 թվից մինչև 2018 թվականը Հայաստան համահայկական հիմնադրամը առանցքային ինստիտուցիոնալ օղակն է Սփյուռքի հանգանակությունները հավաքելու։ Ինչքան է հավաքել եւ Հայաստանում ինչքան ներդրում է արել։ Հետո պարզվեց, որ այդ ամեն ինչի իրականում մեր բոլորի մոլորությունն է։ Կա տնտեսական հետաքրքրություն, կլինի ներդրում, չկա տնտեսական հետաքրքրություն, չի լինի ներդրում։ Իսկ ինչ վերաբերում է ձեր նշած բարերարին, այդ նշած բարերարը թող էլեկտրաէներգիա ապահոver։ Այդ իմը ասած մեխանիզմների գործարկման բա, որ գումարներ են գեներացվել, այսպես ասած բարերարության համար։ Ոչ մեկ իր հաշվին բարերարություն չի արվի։ Այդ բոլոր բարերարությունները արվել են մեր հաշվին, սպառողների հաշվին։ Էլեկտրաէներգիայի մատակարարման մանիպուլյացիաների արդյունքում յուրացումների եւ գումարներ ձեռք բերելու, վարկեր վերցնելու տոկոսներով եւ տոկոսները մեր հաշվին փակելու հաշվին։ Ոչ մի բարերարել չկա։ Մոլորություն է եղել դա։ Դա ձեր մոլորությունն է։ Ես կարծում եմ, կներեք, դուք բանը չեք հետևել բաներին, հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նիստերին չեք հետևել, բա ո՞նց եք տենց բաներ ասում։ Այսինքն ենթադրենք հիմա թաքուն բաներ ասեմ, կասեք թաքուն բան, բա հեծը տվյալները հրապարակում, հաղորդագրությունները, դուք այդ ամեն ինչի չեք հետևում։ Իսկապես շատ զարմանալի է, լուռ է մամուլը, ոչ մի բան չի նկատում։ Այդ ինչի չեք նկատում հետաքրքիրը։ Ինչն է ազդում ձեր տեսողության վրա եւ լսողության վրա։ Հետաքրքիրը։ Եթե կարիք կա առողջության ապահովագրության համակարգը, հույս ունեմ շահառու եք եւ կարող եք ձեր տեսողությամբ եւ լսողությամբ առնվազն չեկապ անել։ Դե այդ դեպքում հարցերը ավելի են թանձրանում, բայց այդ ինչի չեք նկատում, այդ ինչի չեք լսում։ Հենց այդ եմ ասում, դուք ուրիշ բան եք տեսնում։ Ուրիշ Շատ ընդհանրապես 15 րոպե մնացել միջ ավարտը եւ 6-ից ավելի գործընկերներ ունենք։ Սա նշանակում է, որ որոշների կարծիքը չեն հնչում, որովհետեւ մյուսները արդեն չեն բախում։ Ես ներողություն եմ խնդրում։
Հավատարմացնենք հարցը մնաց Դուք եք լրագրողի։ 14 րոպե ունենք, որից հետո պետք է ավարտենք։ Հարցին է որ խնդրեմ Ժողովրդի կպատասխանեք, հարցը որ ո՞րն է։ հավատարմակնույթ զրկել են որպես լրագրող։ Դե ես կարծում եմ, եթե զրկել են, դրա համար հիմքեր կան։ Ի վերջո դա բանի հարց չի, դա իրավական գործընթաց է, եթե իրավական հիմքեր չլինեին, չէին անի։ Ես չգիտեմ, մանրամասներ չգիտեմ, եթե արել են, ուրեմն հիմքեր կան, եթե հիմքեր չկան, դատական կարգով թող բողոքարկեն։ Հաջորդ